Շիրվանզադեի քաոսը 19-րդ դարի Բաքվից տեղափոխվում է 21-րդ դարի Երևան։ Մարկոս աղա Ալիմյանը, Սմբատը, Միքայելը եւ մյուս հերոսները կներկայանան բազմասերիանոց ֆիլմում։ Ըստ ռեժիսորի, իր համար աշխատելը հեշտ է, քանի որ գործը դասական է, հետեւաբար գրավիչ։ Փոփոխություններ արկա են, բայց աշխատվելա հնարավորին չափով պահել, թե անունները, թե գործողությունները, թե կերպարների բնութագրերը, որ ճանաչելի լինի ինքը միանգամից։ Գլխավոր հերոսներից մեկին մարմնավորող Սոս Ջանիբեկյանը նկարահանվելու հրավերը սիրով է ընդունել։ Սցենարի հեղինակը մայրն է, Անահիտ Աղասարյանը, բնագրից շատ չի շեղվել։ Ամեն ինչը շատ իրականագրված, շատ տրամաբանական է գործողությունները զարգանում, իսկ Միքայելը ինքերպարը, որ ես եմ մարմնավորում, ինքը իր ճանապարհի ընթացքում այդ քաոսի մեջ վերագտնում է իրան։ Ալիմյան ընտանիքի հոր Մարկոս աղայի կերպարը ներկայացնում է Ռաֆայել Քոթանջյանը։ Դասական գործերը մեր ժամանակաշրջան տեղափոխելը որակում է լավ գաղափար։ Այսօրվա օրոք նորից վերադառնալ դեպի քաոս շատ հետաքրքիր է, որտեղ ուզում ես նորից տեսնես այդ մարդիկ այսօրվա վիճակում ո՞նց կապրեին, ինչը կփոխվեր նրանց մոտ, դա էլ է հետաքրքիր, չէ՞։ Իրեն ոչ բնորոշ կերպարում է նաև Մկրտիչ Արզումանյանը։ Սմբատի կերպարը մարմնավորող դերասանի առաջին դրամատիկ դերն է, խոստովանում է, մեծ պատասխանատվություն է։ Գնալով շատ անհանգիստ եմ, ինձ թվում էր, թե առաջին երկու օրը, երբ նկարանումները բարեհաջող կարողանամ անցկացնել, անհանգստությունս կպակասի, կնվազի, բայց ցավոք գնալով ավելի է շատանում։ 16 սերիանոց ֆիլմը եթերում կլինի շուտով։ Լաուրա Հակոբյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։